Երիտասարդ ու տաղանդավոր դերասան Գարիկ Կարապետյանը վերջին շրջանում մեծ ուշադրության կենտրոնում է հայտնվել Ելենա Արշակյանի նոր հեռուստասերիալում «Հարսնաձորի լեգենդում» մարմնավորելով իր կարիերայի ամենաբարդ ու բազմաշերտ կերպարներից մեկը Արմոյին։ Դերասանն, ով ծնվել է 1997 թվականի սեպտեմբերի 26-ին Արմավիրում, մանկուց սիրել է բեմը և իր կյանքի գլխավոր նպատակը միշտ եղել է հանդիսատեսին հուզելն ու ստիպելը մտածել։ Արմոյի կերպարը, որը Գարիկը խաղում է բացառիկ ուժգնությամբ ու հուզական խորությամբ, բացասական է, սակայն նաև մարդկային։ Նա Կարոյի և Վռամի մանկության ընկերն է, բայց Կարոյի մահից հետո դառնում է Վռամի ստվերը, կատարելով նրա բոլոր հրահանգները, երբեմն նույնիսկ իր համոզմունքների դեմ։ Սակայն Գարիկի վարպետությամբ վերակերտված Արմոն հիմա արդեն ունի խաղաքարտեր, որոնք կարող են փոխել պատմության ամբողջ ընթացքը։ Նա գիտի Վռամի ընտանիքի գաղտնիքները, գիտի որտեղ կարելի է հարվածել և ամեն ինչ անում է, որ իր ցանկությունը կատարվի՝ ամուսնանալ Նարիի հետ։ Արմոն պատրաստ է անցնել բոլոր սահմանները, օգտագործելով և խորամանկություն, և խաբեություն, և մարդկային զգացմունքների ամենախորը շերտերը։ Բացի սերիալային աշխատանքներից, Գարիկն ակտիվորեն մասնակցում է նաև թատերական նախագծերին։ Թեև Գարիկը դերասանական աշխարհում նոր անուն է, բայց արդեն հաջողվում է գրավել հանդիսատեսի սրտերն իր խորքային խաղով և անկեղծ ներկայությամբ։ «Հարսնաձորի լեգենդը» դարձել է այն նախագիծը, որը ոչ միայն բացահայտեց նրա դերասանական հնարավորությունները, այլև հաստատեց հայկական հեռուստատեսությունը ստանում է նոր սերնդի դերասան, ով պատրաստ է ամեն քայլով ապացուցել իր տաղանդը։ Գարիկ Կարապետյանը վստահ է, որ իր ճանապարհի սկիզբն է սա միայն նա ունի մեծ նպատակներ նկարահանվել ֆիլմերում, համագործակցել հայկական և արտասահմանյան ռեժիսորների հետ և ամենից առաջ շարունակել այն ուղին, որն ընտրել է մանկուց ապրել արվեստով և ստեղծել կերպարներ, որոնք հիշվելու են երկար տարիներ։ Հանդիսատեսի և դերասանի միջև հարաբերությունները միշտ էլ եղել է բարդ ու բազմաշերտ։ Երբ դերասանը հաջողությամբ մարմնավորում է իր կերպարը, հանդիսատեսը հաճախ սկսում է նույնականացնել նրան այդ կերպարի հետ, մոռանալով, որ էկրանին երևացող մարդը պարզապես կատարում է իր մասնագիտական աշխատանքը։ Նույնն է տեղի ունենում նաև երիտասարդ և տաղանդավոր դերասան Գարիկ Կարապետյանի դեպքում։ Ինչպես արդեն նշեցինք, Գարիկը «Հարսնաձորի լեգենդը» սերիալում մարմնավորում է Արմոյին, մի կերպար, որը հրապուրիչ է, բարդ, բայց նաև բացասական։ Արմոն այնպիսի կերպար է, որին դժվար է սիրել, նա հանուն իր նպատակների գնում է ամեն ինչի, խախտելով բարոյական նորմերը, վնասելով մարդկանց, խաղալ ուրիշների ճակատագրերով։ Երբ այս ամենը էկրանին ներկայացվում է այսքան իրական, այսքան համոզիչ, հանդիսատեսը հաճախ սկսում է իր զայրույթը փոխանցել ոչ թե կերպարին, այլ հենց դերասանին։ Սոցիալական ցանցերում երբեմն հայտնվում են մեկնաբանություններ, որտեղ մարդիկ քննադատում են կամ նույնիսկ վիրավորում Գարիկ Կարապետյանին, չտարբերելով դերասանական խաղն իրական կյանքից։ Սակայն հենց այսպիսի արձագանքն է, որ ցույց է տալիս Գարիկ Կարապետյանը հաջողությամբ կատարել է իր գործը։ Եթե հանդիսատեսը ատում է Արմոյին, ուրեմն Գարիկն այնքան բնական է եղել, այնքան համոզիչ է ներկայացրել այդ մութ կերպարը, որ մարդիկ իսկապես հավատացել են նրան։ Դա մեծագույն գնահատական է յուրաքանչյուր դերասանի համար, քանի որ ցույց է տալիս, որ նա կարողացել է ստիպել մարդկանց զգալ, զայրանալ, հուզվել և մտածել։ Արդարացիորեն կարելի է նշել, որ դերասանի և կերպարի նույնականացումը հանդիսատեսի հուզական արձագանքի ամենաուժեղ ցուցանիշներից է։ Մարդիկ սովոր են ապրելու սերիալների պատմություններով, նրանք սիրահարվում են հերոսներին, ատում են չարերին, և այդ ամենը բնական է։ Սակայն ամեն հանդիսատես պետք է հիշի այն, ինչ տեսնում է էկրանին, բեմական խաղ է, ստեղծագործական աշխատանք, որի նպատակն է պատմել պատմություն, ոչ թե ներկայացնել դերասանի իրական կյանքը։ Գարիկ Կարապետյանի դեպքում այդ սահմանը հատկապես նուրբ է, քանի որ նրա կերպարը Արմոն համադրում է սառնասրտությունն ու ներքին ցավը։ Նա ոչ թե դասական չարագործ է, այլ մարդ, ում կյանքը ստիպել է դառնալ այնպիսին, ինչպիսին նա է։ Արվեստի ուժը հենց դա է՝ ստիպել մարդկանց հավատալ անիրականին, բայց արվեստի նկատմամբ սերը չի նշանակում դերասանի հանդեպ անհանդուրժողականություն։
Յուրաքանչյուր մեկնաբանություն, որ անցնում է անձնական հարգանքի սահմանները, ոչ միայն վիրավորում է դերասանին, այլև խաթարում է այն կապը, որ գոյություն ունի ստեղծագործողի և հանդիսատեսի միջև։ Գարիկ Կարապետյանը երիտասարդ սերնդի այն ներկայացուցիչներից է, ով դերասանական արվեստին մոտենում է մեծ պատասխանատվությամբ։ Նա մանրակրկիտ է աշխատում յուրաքանչյուր դետալի վրա, ձայնի տոնից մինչև հայացքի խորությունը։ Նրա գործընկերները նշում են, որ Գարիկը երբեք չի բավարարվում բավարարով, նա միշտ փնտրում է կերպարի խորքը, հոգեբանական պատճառները, որոնք դրդում են նրան այդպես վարվել։ Այսօր, երբ սերիալը շարունակում է իր ընթացքը, հանդիսատեսը սպասում է յուրաքանչյուր նոր դրվագի, փորձելով հասկանալ, թե ինչ քայլեր կձեռնարկի Արմոն։ Իսկ Գարիկ Կարապետյանի խաղը շարունակում է ապացուցել, որ նոր սերնդի դերասանները կարող են ներկայացնել բարդ հոգեբանական կերպարներ հավասար միջազգային մակարդակի աշխատանքներին։ Հանդիսատեսը որքան էլ զգացմունքային արձագանքներ ունենա, պետք է հիշի՝ Արմոն սերիալի հերոս է, բայց Գարիկ Կարապետյանն իր վարպետությամբ, մասնագիտությամբ և մարդկային որակներով իրական արվեստագետ է, որը պարզապես կատարում է իր գործը խորը նվիրումով և սրտով։ Իսկ դուք չմոռանաք տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել՝ հավանո՞ւմ եք արդյոք Գարիկ Կարապետյանի խաղը և կցանկանայիք նրան կրկին տեսնել հեռուստաէկրաններին։ Գրեք նաև՝ ինչ կերպարով՝ դրական, թե բացասական։